Մեր երկրում շատացել են ինքնագլորներ վարողները։ Ուստի սկուտերների, սքեյթբորդների անհատական տեղաշարժման այլ միջոցների երթևեկության համար կանոններ սահմանելու անհրաժեշտություն է առաջացել։ Նախագիծը ներկայացրել է ներքին գործերի նախարարությունը։ Ըստ այդ, ինքնագլորներով երթևեկությունը թույլատրվելու է 18 տարեկանից սկսած կամ 16 տարեկանից սկսած, եթե ANZ-AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք ունի։ Իսկ սկզբանը նախատեսված է երթևեկությունը թույլատրել հեծանվային կամ հեծանվահետիոտնային արահետներով կամ օրինակ հեծանվորդների համար նախատեսված գոտիներով, եթե դրանք չկան, երթևեկությունը կարող է թույլատրվել օրինակ մայթով կամ կողնակով, եթե սրանք էլ չկան, երթևեկությունը կարող է թույլատրվել երթևեկելի գոտու աջ հատվածով։ Ճանապարհային երթևեկության անվտանգության փորձագետը բարձրաձայնում է, կողնակով հնարավոր չէ վարել։ Սկսենք նրանից, որ Հայաստանում կողնակը 90% դեպքերում զբաղեցած է կայանած մեքենաներով, դրա համար հեծանիվների դեպքում հստակ սահմանած է հնարավորինս աջ, ոչ թե կողնակով։ Իսկ եթե դու գրում ես կողնակով, այդտեղ ավտոյա կանգնած ոչ հեծանիվ կարա գնա, ոչ սահմանակատ կարա գնա։ Ներքին գործերի նախարարությունից նշում են, եթե կողնակով երթևեկելը անհնարին լինի, անձը կարող է երթևեկելի գոտու աջ եզրով վարել։ Ըստ նախագծի համայնքներում ավականիների որոշումներով են սահմանվելու այն հատուկ տարածքները, որտեղ վարելու իրավունք կունենան 18 տարեկանը չլրացած անձինք։ Իսկ ինչպես է իրականացվելու հսկողությունը։ Ծրագրատեխնիկական լուծումների միջոցով պետք է հասնենք մի վիճակի, երբ ծառայություն ձեռքբերողից պահանջվեն որոշակի տվյալներ, որոնք լրացվելու պարագայում միայն կարող է ծառայությունը ձեռք բերել, այդվում էլեկտրոնային վճարման միջոցների իմաստով։ Այլ կերպ ասած, վարձակալությամբ տրամադրող կազմակերպությունը գնման ծառայությունը գնելու գործընթացում արդեն իսկ պետք է հնարավորություն ունենա նույնականացնելու անձի տարիքը առնվազն։ Եթե ծնողն է ծառայությունը ձեռք բերել փոխանցել զավակին, հսկողությունը դրվում է փոխանցող անձի վրա։ Արագության սահմանափակում է լինելու վարձակալությամբ տրամադրող կազմակերպությունների համար նախատեսվելու է պարտավորություն, որ ինքնագլորները չգերազանցեն 20 կմ/ժ։ Վարձույթատրվողները միշտ ունեն արագության սահմանափակում։ Սեփական հիմա արտադրողներ կան, որ ասում են, մինչև 90 կմ/ժ կարա գնա, եթե սահմանակատը քշում է 90 կմ/ժ արագությամբ, ու դու երկրորդ կետով նշել ես մայթը, դա արդեն մահերի փուն է դու դառնում, որտեվ 90 կմ/ժ գնացով սահմանակատը ում խփի սպանելու է, եւ քշողնա մեռնելու եւ հետիոտնում, որ ինքը խփեց։ Դրա համար պետք է սա կամ պետք է արագության տարբերակում դնել, պրակատով սահմանակները հելեք մայթով քշեք, բայց սեփական սահմանակով իրավունք չունես դու, հելնես մայթ։ Արագության սահմանափակումը վերաբերելու է բոլորին, երթևեկության կանոնների, այդ թվում արագության խախտումները քննելու է ոստիկանությունը։ Թույլատրելի արագությունը գերազանցողները 5000 դրամով կտուգանվեն։ Արգելվելու է ինքնագլորներով տեղափոխել ուղևոր կամ բեռ, բացառությամբ եթե հնարավոր է գրել առանց ձեռքերը զբաղեցնելու։ Արգելվելու է նաև թունելներում թաց ստացկույթ ունեցող ճանապարհներին վարելը։ Անհատական շարժունակության միջոցների երթևեկության ներկայացող պահանջները խախտելու համար առաջին մասով հոդվածի նախատեսվում է հնգապատիկ տուգանք, նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով, բայց բացառությամբ որոշ կանոնների, մյուս կանոնների պարագայում նախատեսվում են կոնկրետ ավելի խիստ սանկցիաներ, օրինակ առանց սաղավարտի կամ չկոչված սաղավարտով առաքում իրականացնողների համար նախատեսված է նվազագույն աշխատավարձի 7-րդ հատիկի չափով։ Եթե նախագիծը ընդունվի, ուժի մեջ կմտնի հրապարակումից 1 ամիս հետո, սակայն ինքնագլորները արագաչափ սարքավորումով կահավորելու դրույթը ուժի մեջ կմտնի 2025 թվականի սեպտեմբերի 1-ից։ Լիանա Խաչատուրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։